Բարև ձեզ։ Այսօր ես կանեմ tutorial Minecraft-ը վերսիա 1.3.2։ Այո, և սկսենք։ Տեսնում ենք մենյուն, одиночная игра, сетевая игра, տեքստուրն դա հետո կասեմ։ Հիմա այս tutorial-ը հիմնականը ինչի համար է, ով որ նավիչոկ է։ Այսինքն նոր է սկսում խաղալ Minecraft։ Եվ ինչ պետք է նա անի, ես կասեմ ինչ պետք է անի սկզբից սովորելու համար одиночная игра։ Создать новый мир։ Բնականաբար անունը դնում ենք ինչ որ ուզում ես։ Игровой режим. Выживание։ Կարդում ենք։ Ищите ресурсы, короче։ Բան է կամ պետք է դուք հենց լույս է, դուք հենց ծնվում եք, լույս է լինում, օր է լինում։ Սկսում եք ռեսուրսներ հավաքել, տուն եք սարքում կամ սկզբից մի հատ բան եք սարքում։ Պիշերա։ Որ պիշերա եք սարքում, որտեղ դուք կպաշտպանվեք իրիկունը մոբերից։ Իսկ ինչ է մոբերը, ես կասեմ դրանք հետո ինչեր են։ Եվ կա хардкор, то же самое, что и режим выживания, но с наибольшей сложностью и только один жизни։ Եվ հասկացաք։ Հա, ու մյուս հիմնական բանը творческий։ Творческий, այսինքն неограниченные ресурсы, возможность полёта и мгновенное уничтожение блоков։ Լավ։ Դրա մասին հետո ես էլի կասեմ, բայց այս tutorial-ը выживания հետ է կապված։ Дополнительные настройки, ստե կա ամեն world ունի դա ոնց որ ключ է, թվեր, ասես թվեր, երկար։ Հետո սրանք դուք արդեն կջոգեք, էլի тип мира, по-моему, супер плоский, էդի որ ոչ մի ծառ, ոչ մի բան չկա։ Большие биомы, բիոմը էդի օրինակ биом джунгли, այսինքն մի հատվածը որտեղ ջունգլի է, հետո կա биом пустыня, միտեղ որտեղ ցամաք է, կա земной биом, որտեղ ձմեռ է, լավ։ По увеличению сундук, бонусный сундук։ Հա, бոնուսный сундուկը այդ արդեն խորը բաներ է։ Չիտերն է, դա գիտեք այդ ինչ է։ Լավ։ Ու готово։ Պլինգ։ Էս, այստեղ նորից գեներացիա։ Մի քիչ սպասում ենք։ Հա, ձեզ կթվա թե այս խաղը քիչ է բան, ինչ որ ռեսուրսներ ուզում կոմպից, բայց սխալվում եք։ Դուք մտածեք, սրանք թե ինչ կարտուկուսներ են, դրանք պիքսելներ են։ Այս խաղը առաջին հայացքից անկապ խաղ է թվում, բայց ինչ-որ լագեր են լինում։ Լավ, բայց սա շատ հետաքրքիր խաղ է։ Առաջինը, որ ես նոր խաղում եի այս խաղը, դա այն էր, որ այսենց էի ես փորձում ջարդել, չէր ստացվում, իհարկե։ Ոնց տեսնում, այսպես պիտակ է։ Այս փոքր բանը չէ լինում։ Հիմա ուշադրություն դարձրեք, եթե դուք նավիչոկ եք, այսպես քլիկներով չեք ջարդի, պետք է քլիկը սեղմեք, որ փայտը ջարդվի։ Ու այս աշխարհում ամեն ինչը, երկնաց, ես երկրը կանջատեմ։ Մուզիկա։ Ու այս բոլոր աշխարհը ընդհանրապես սարքած ոնց որ քառակուսի պիքսելները, կուբիկներից, տենց ավելի ճիշտ կլինի։ Հիմա, հենց առաջինը ինչ որ մեզ պետք է, փեդը։ Ինձ թվում է, այսքանը սկզբի համար լավ է։ Են ենք սեղմում, բերում է մեր պերսոնաժին։ Սրանք իրավ հետո բրոնյաներ եք սարքում, դնում եք բրոնյա։ Հիմա ամենակարևոր բանը, craft, crafting։ Էդի ինչ որ բան սարքելն է ինչ որ բանից, օրինակ, այս դնում ենք փայտը, բիրոզ, ոչ, սարքում ենք դոսկի, դասկա, հետո էս ենք դնում ստե ու էլի դասկա, քանի որ տարբեր ծառերից է, տարբերն է, բայց իրանց խառնուրդից կարես ինչ որ բան ստանաս, լավ, էդի հետո կասեմ։ Սրանք ինչ որ ձեռի տակ են, սրանք ոնց որ զապաս, ռյուկզակում։ Հիմա հաջորդ քայլը, որը առանց դրա չեք, не обойтись, в общем։ Էս վեկալում եք, դնում եք ստե, աչա, աջ կլիկով, աջ, անպայման աջ։ Վերցնում սարքում ենք վերստակը։ Վերստակը այդ ինչա, craft-ի ավելի լավ տեսակը։ Ուշադրություն դարձրեք, ստեղ արդեն 3-ը 3-ի վրա են, դե 2-ը 2-ի վրա։ Հաջորդը։ Մի 3 հատ դնում ենք ստեղ, 3 հատ դնում ենք ստեղ, 1, 2։ Եթե ավեշ չունեք, սենց հատիկ-հատիկ բերեք դնեք, ուղղակի shift-ը սեղմում եք և սրա վրա կլիկ եք անում։ Վերջ։ Փայտ։ Ինչ ենք անում, այստեղ փայտ, պալկա։ Այսինքն դնում ենք ստեղ, դնում ենք ստեղ, ու սարքում ենք, ինչ։ Այո, դուք կերկա, դուք можем угадали։ Հետո ստեղ եք դնում, էլի, սենց, նման է, էլի, այ սենց է craft-ից լինում։ Деревянный топор։ Ինչ կա, լապատ կա, էլի փեդից։ Լավ, ու բան։ Միջ։ Եվ հիմա գնում ենք մենք ռեսուրս հավաքենք։ Գնացինք, սրանք վերցնենք, հետո, հա, դες ինչա պետք ուտելիք։ Այս է ուտելիքը։ Ինչքան խոսք։ Շատ։ Էսի բախտը, ոչխար գտնել է, ուղղակի բախտը։ Հետո կասեմ էդ ինչի համար ա պետք։ Ու եթե չեք գտնում, սաղ երեկոն պետք է անգամ լարվեք մինչև մոբերը գնան։ Ահա, 3 հատ ոչխարը շատ երեք է։ Իդեալն է, այդքան պետք է։ Լավ, մի հատ էլ մտցայք։ Որ ինչքան ոչխար կա, ես ուղղակի չեմ կարող սպանել։ Հա, շարունակում ենք։ Ես իջացրեցի, ոչ, դուք զգացիք իմ ձենը ավելի բարձրացավ, քան այս կողքի ձեները։ Վերջ։ Հիմա, էլ ինչ երևի ինձ թուր պետք չի։ Հիմա ինչ պետք է անենք, քար։ Հաջորդ գործը էդի քարն է։ Քար եթե կողքերը չեք գտնում, եթե քարը չեք գտնում կողքերը, մի երկու բլոկ ներքև եք իջնում։ Երևի, շո, արդեն քար եկավ։ Մի հատ իջնում եք, մի հատ էլ եք իջնում։ Ու արդեն սկսում եք կողքեր լայնանալ, շատ պետք չի իջնել։ Հա, և դուք արդեն գտե ոնց հետ բարձրանա, որ չեմ կարում։ Այսինքն վերցնում եք բրավելն ու աջ կլիկը սեղմում եք, տպ, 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 հա, չլա։ Մի հատ եք այսպես ջարդում, վերջ։ Հա, իսկ դուք կարծում եք, թե ոնց այս բլոկը դնել։ Դնում են աջ կլիկով, դե գիտեք, ձախ կլիկը սեղմած պահում են և բլոկը ջարդում։ Ահա։ Հիմա արդեն պետք է մտածել բանի մասին, ինչպես տուն սարքել, որ մոբերից բան չան։ Ահա։ Ոնց որ տեսնում ենք, ուր է գնում արևը։ Արդեն նստում է, 12-ից անց 3 երևի։ Սկզբի համար տուն պետք չի սարքել, ստեղ լավ է, լիքը կենդանիներ կան, հետո կգնանք ջունգլի, ստեղ ես չեմ սիրում ստեղ։ Բայց սկզբի համար լավ է։ Վերցնում ենք, վերստակն ենք դնում, ընդհանրապես մեզ էլ պետք չէ, որովհետև անկապ գործիքներ են։ Վերցնում ենք, մի քիչ էլ ենք պալկա սարքում, դրեցինք պալկա, հոպ, ու այսի, булыжник։ Ես սարքում ենք քարից, որը ավելի երկար է դիմանում և ավելի էֆեկտիվ է։ Ինչ կարելի է։ Հա, կներեք։ Վերջ, էստեղ, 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 էստեղ։ Ահա, փորել։ Երկուսը երկուսի վրա, բայց վերևն է կռիչ։ Սա կտենա։ Օբա, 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 օբա։ Երևի այսքան էլ հերիք ա լինությունը։ Վերևը բան ենք դնում։ Չգիտեմ, ասեցի թե չէ, բայց ստեղ մտնելու համար սեղմը G։ Հիմա կզգաք, քարը ավելի արագ է ջարդում։ Վայ, ուգել, այո, ես կթա ուգել։ Այդ էլ է հաջողություն, օրինակ, ես համեմատեք։ Հիմա փեդից։ Այս է քարից։ Դարձեք մի հատ է։ Մի հատ է փեդից։ Լավ։ Հա, մեկ է մի բան է ասեմ։ Եթե ուզում եք ինչ-որ բան գցեք, սեղմեք Q։ Ընկավ։ Մի հատ էլ, մի հատ էլ, մի հատ էլ, մի հատ էլ։ Հետո կարակ ետ արեք։ Լավ, անցնենք առաջ, հետ չընկնենք։ Գրաֆիկից։ Ինչքան կարող կարճ կկապեմ։ Լավ։ Ստում սկզբի համար այսքան խորությունը հերիք է, հետո կլենանք։ Ահա, լիքը ուգել, հետո ես աս օ, հա, չէ, ես սխալվեցի։ Ես ասեցի ժելեզա էլ գտա։ Այսքան երկաթ։ Հետո երկաթը ինչ-որ օգտագործելու համար, օ, ինչքան ուգել կա։ Սպլավ պետք է սարքեք, ինչով պետք է սպլավ անեք, այսքան հալածնեք, ասեմ ինչով։ Դուք պետք է դա անեք պեչկայով։ Հոպ, արդեն տեսեք մութ է։ Հեսա մոբեր կգան։ Ինչ ենք անում, վերցնում ենք արագի մեջ այս վերստակը։ Վերցրեցինք, եկալեց։ Վերցրեց, վերստակը դրեցինք։ Այ։ Դրեցինք վերստակը, ես սարքում ենք դուռը։ Այ, ինչ լավ է, ֆու։ Դուռ, օպ, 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 որ այս առանձին բլոկը, տեսեք, իրարը չի լինում դնել։ Կդնենք ես այստեղ և կսարքենք деревянный դվեր։ Դուրս են գալի դրսից եք դնում, որ ասենք բացվի։ Այսինքն այսենց լինի դուռը, ոչ թե։ Ոչ թե։ Այսենց, որ ավելի հարմար լինի կողքերը նայել։ Հոպ, հեսա մոբերը կգան, հեսա, լավ, լավ, լավ։ Օպ, օպ, օպա, ֆակել։ Yeah, I have a ֆակել։ Հետո գանք սենց կողքերը սիրուն սարքենք։ Համե մոբերը մոտիկ չեն գա, իրանք լույսից հեռու են գրում, լույսի տակ վառվում են, բայց այս ֆակերները լույսի տակ այդքանը չեն վառվում։ Վերջի սարեցի, սարեցի։ Ես էշ եմ։ Ես մի հատ փոխեմ ձևը։ Եվ այսպես, ներկայացնում եմ ձեզ իմ տունը։ Ձեր ոտը խերով լինի։ Հետո, այսի, շերсть։ Տակը դնում ենք տախտակ և ստանում ենք կռավայծ, որը մեզ թույլ կտա իրիկունը պրսկակիվից։ Այնքան որ ռուսական տուտորիալներ նայ, արդեն չեմ կամ հայերեն հիշում։ Ոչ, դուք հասկանում եք։ Հա, page։ Page-ը ոնց ա լինում, այսենց ա լինում crafting։ Վերցնում ենք ճախկ, պեչկա, горячая штучка։ Եկալում ենք էսի, ինչ ենք